Մեծարգու պարոն նախարար, պատվիրակության հարգելի անդամներ, ողջունում եմ բոլորին։ Մենք մշտապես կարևորել ենք Հնդկաստանի հետ մեր հարաբերությունները եւ մշտապես ջերմ հարաբերություններ ենք ունեցել։ Ցանկացած ասած զարմացած եմ, որ դուք առաջին արտաքին գործերի նախարարն եք Հնդկաստանի, որ այցելում է Հայաստան։ Դա իսկապես շատ զարմանալի է, որովհետև տպավորություններն այնպիսին են, թե Հնդկաստանը Հայաստանում եւ Հայաստանը Հնդկաստանում շատ տեսանելի են ներկայացված, բայց երևի թե այդ փաստը իր մեջ ունի որոշակի սիմվոլ եւ մենք բաց թողած ահագին աշխատանք ունենք, որ պետք է լրացնենք։ Եվ ես շատ ուրախ եմ եւ շնորհակալ եմ ձեր հանձնառության համար ակտիվացնելու մեր աշխատանքները, եւ ես հիշում եմ Դուշանբեում նախարարը ձեր հանդիպումից հետո մենք զրույց ենք ունեցել, եւ ինք իր գնահատականը նույնպես այն է եղել, որ մենք շատ մեծ հնարավորություններ ունենք, որոնք գուցե պատշաճ չենք օգտագործել, եւ հիմա պետք է ամեն ինչ անենք բաց թողնածը լրացնելու համար։ Բայց նաև ես ուզում եմ իմանալ, որ մենք ոչ միայն պատրաստակամություն ենք ուզում արտահայտել, այլև ունենք կոնկրետ պատկերացումներ եւ առաջարկություններ, թե ինչի շուրջ եւ ինչի վերաբերյալ պիտի համագործակցենք։ Պետք է ընդգծեմ, որ այդ մտադրությունը եւ այդ մթնոլորտը եւ օրակարգը արձանագրել ենք նաեւ վարչապետ Մուդի հետ 2019 թվականին Նյու Յորքում մեր ունեցած հանդիպման ժամանակ, եւ այն ժամանակ պայմանավորվեցինք, որ արդեն կոնկրետացնենք մեր գործողությունները, բայց գիտեք, ցավոք սրտի կորոնավիրուսը հաջորդ պահին վրա հասավ, եւ հույս ունեմ, որ մենք հիմա արդեն սովորել ենք կորոնավիրուսի պայմաններում աշխատել եւ առաջ կգնանք։ Պարոն նախարար, ողջունում եմ կրկին ձեր այցը Հայաստան, եւ ես հույս ունեմ, որ այն պատմական կլինի ոչ միայն վիճակագրական, այլև բովանդակային առումով։ Thank you, Excellency Prime Minister. First of all, let me convey to you the greetings of Prime Minister Narendra Modi. He remembers this meeting with you in 2019, and he was very keen that I undertake this visit. Excellency, to be very honest, I was also surprised to find that no foreign minister had been here before. And I discovered it when I first met my counterpart in Dushanbe, and I asked my colleagues, okay, when was the last time somebody went? So I want to assure you that even though, you know, it is something which hasn't happened when it should, today there is a much greater focus on our important relationships. I agree with you, the sentiment between us is very good, the history between us is very good, the chemistry between us is very good, but we have to do something very practical and tangible to take our relationship forward.